Ես ին ողջ կյանքը ինձ պատկերացրել եմ միայն մի մարդ, որը ունի մեկ կուսակցություն, այդ կուսակցությունը հայոց պետականությունն է, լինի դա Արցախում, թե լինի դա Հայաստանում։ Այսօրվա իշխանավորների դեմքերը, երբ որ անդիմադիրի կեցվածքով իրենք ժամանում էին Արցախ եւ այցելելով այսպես ասած այդ լքյալ տարածները, միշտ իրենց հիացմունքն էին հայտնում, թե ինչպիսի կյանք ու երանգ կա այդ շրջաններում։ Առաջին պետական այրն է ողջ մարդկության պատմության մեջ, որը իր երկրի սուվերենությունը, ինքնիշխանությունը կապում է ինչ-որ մի երկրի թույլտվության հետ։ Եռամիացության մեջ Արցախ, Հայաստան, Սփյուռք,